Երևանի ավագանու հարգելի անդամներ, հարգելի պարոն քաղաքապետ, ինչպես գիտեք, Երևան քաղաքում մարդատար ավտոմեքենաների շարունակական աճի եւ այլ հանգամանքներով պայմանավորված Երևան քաղաքում երթևեկության կազմակերպումը լուրջ մարտահրավեր է այսօր քաղաքային իշխանության համար, եւ այդ մարտահրավերը եւ այդ ոլորտում առկա խնդիրները պատշաճ հասցեագրելու համար անհրաժեշտ է պատշաճ գործիքակազմ։ Կոնկրետ մեր ժամանակաշրջանում այդպիսի գործիքակազմը կամ առնվազն դրա էական մասը թվային գործիքներն են եւ տեխնոլոգիաների ոլորտում գտնվող գործիքներն են, ինչով պայմանավորված առաջարկվում է Երևան քաղաքի ավագանուն, որպեսզի ստեղծվի համապատասխան ստորաբաժանում համայնքային հիմնարկի տեսքով Երևանի երթևեկության կառավարման կենտրոն, որի գործառույթների մեջ պետք է մտնի տարբեր միջոցառումների եւ պրոյեկտների իրականացումը կապված երթևեկության կազմակերպման եւ կառավարման հետ։ Կոնկրետ 2026 թվականի համար մենք նախանշել ենք երկու խոշոր ծրագիր հիմնական։ Դրանցից առաջինը հանրային տրանսպորտի, այսպես կոչված, դիսպետչերիզացիայի համակարգն է։ Ինչպես գիտեք, հանրային տրանսպորտի ոլորտում իրականացվում են եւ շարունակում են իրականացվել համապարփակ բարեփոխումներ, որոնք արտահայտվում են թե տոմսային համակարգի ներդրմամբ, թե շարժակազմի շարունակական արդիականացման եւ նոր շարժակազմի ցիկլի ապահովման ուղղված սակագների վերանայմամբ, թե GPS համակարգով, թե տեսախցիկների տնտեսության համակարգով, եւ այս ամբողջին նաեւ բնականաբար տրամաբանորեն պետք է գումարվի պատշաճ հոսքերի կազմակերպումը եւ գրաֆիկների կազմակերպումը։ Սա առաջի պրոյեկտն է, որը նախանշել ենք իրականացնել ամբողջությամբ 26 թվականի ընթացքում, եւ երկրորդը ընդհանուր երթևեկության կառավարումը, բազմիցս խոսել ենք խելացի լուսացույցերի, հոսքերի համապարփակ հաշվարկի եւ այլ միջոցառումների անհրաժեշտության մասին։ Իհարկե, այսօրվա փոփոխության հիմքում նույնպես ընկած են այդպիսի հաշվարկներ, բայց բնականաբար տեխնոլոգիական լուծումներին զուգընթաց այդ հաշվարկների ճշգրտությունը բարձրացնելու եւ այլ միջոցառումների իրականացմամբ անհրաժեշտությամբ պայմանավորված նման հիմնարկի անհրաժեշտությունը ինձ թվում է արդեն վաղուց է հասունացել։ Վերագրյալ հանգամանքները հաշվի առնելով առաջարկվում է ավագանուն հավանության արժանացնել այս որոշման նախագիծը։ Երեկ նաև հարցը քննարկվել է համապատասխան հանձնաժողովում եւ ինչպես խոստացա, ուղղակի քանի որ տեղում որոշակի հարցեր ճշգրիտ թվերով պատասխանները կամ փաստը չէի կարող մոտավորապես ասել, երկու ավագանու կողմից հնչեցված հարցերը առանձնացրել եմ, պարոն Թորոսյան, տարածքի հետ կապված էիք հարցրել քառակուսի մետրերի, շուրջ 1200 քառակուսի մետրի չափով է տարածքը, որը նախատեսվում է, շինությունը, այո։ Եվ նաև պարոն Սուքիասյանն էր հարց հնչեցրել, ճիշտ է, նախագծին մի քիչ անուղղակի վերաբերվող, բայց կոնկրետ աշխատավարձային բյուջեի ավելացման մասով 26 թվականին նման ավելացում, ինչպես ես պարոն Հովհաննիսյանից ճշտեցի, նախատեսված չի, պարոն Սուքիասյան։ Թերևս այսքանը, հարցերի դեպքում սիրով պատասխանեմ։ Շնորհակալություն։